Şahir Kogandak Nacarabetum. Sportsket Acarabet Keteyem. Mişt Statsir Avelin. Վարչապետի մայիսի 20-ի հայտարարությունների մասին։ Մենք վիճակը գնահատում ենք տագնապեսնող։ Համոզված ենք, որ սխալ ընթացքով ճիշտ հանգրվանի հասնել հնարավոր չէ։ Հատուկ ուզում եմ ընդգծել, որ մեր երկրի արդարադատության համակարգի արմատական բարեփոխման հարցը մշտապես կարևորվել է մեր կողմից։ Այո, բարեփոխումների անհրաժեշտություն կա, բայց դրանք պետք է իրականացնել հստակ հայեցակարգով, սահմանադրության տարին և ոգուն համապատասխան, այլ ոչ թե սպառնալիքներով ու ամբոխավարությամբ։ Այդ ճանապարհով երկիրը վերջնական կտանեք քաոսին։ Հարկ եմ համարում հիշեցնել, որ անցնող 5 ամիսների ընթացքում հայ հեղափոխական դաշնակցությունը հանդես է եկել մի շարք նախաձեռնություններով։ Մենք մանրամասն և հիմնավորված տեսակետներ ենք ներկայացրել կառավարության գործունեության ծրագրի, կառուցվածքի, հարկային օրենսգրքի և բազմաթիվ այլ հարցերի վերաբերյալ։ Հրավիրել ենք քննարկումներ, փոխանցել ենք տեսակետներ, այդ ամենը չլսելու ու տեսնելու են տվել։ Ասել ենք, եկեք թուղթ ու գրիչով խոսենք, բացատրենք մեր ճշմարտացիությունը և ձեր սխալները։ Խուսափել են ձայն բարբարո հանապատի։ Հիմա էլ ասում ենք, պատրաստ ենք ձեզ օգնել։ Օգնել ոչ թե հանուն ձեզ, այլ հանուն երկրի։ Օգնել անշահախնդի, ոչ պաշտոնի կարիք ունենք, ոչ աշխատավարձ ենք ուզում, ոչ էլ պարգևավճար։ Անում ենք հանուն երկրի, երկիրը բնականոն հուն տեղափոխելու համար։ Հարգելի հայրենակիցներ, ուզում եմ անդրադառնալ վարչապետի ևս մեկ կարևոր և մտահոգիչ հայտարարության։ Վարչապետը շարունակ պնդում է, որ երկրում կան օտարերկրյա գործակալներ, Արցախը հանձնելու մտադիր դավաճաններ, պետության դեմ հյուսվող դավադրություններ։ Եթե իրոք վարչապետը ունի նման տեղեկություններ, ապա պարտավոր է հնչեցնել կոնկրետ անուններ։ Հակառակ պարագայում դա կդիտարկվի հասարակությանը և սեփական ժողովրդին երևակայական թշնամիներով ահաբեկելու փորձ։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, այս հանրահավաքից առաջ տեղի ունեցան տարբեր քննարկումներ, ուղղորդված քարոշչություն, այս հանրահավաքի բուն նպատակը խեղաթյուրելու, այլ ուղղությամբ տանելու։ Հատուկ ուզում եմ ընդգծել, հատուկ ուզում եմ ընդգծել, որ սա հանրահավաք է ոչ ինչ-որ մեկի դեմ կամ ոչ հանուն ինչ-որ անձի։ Սա հանրահավաք է ընդդեմ ազգային պառակտումի, ընդդեմ պետական ինստիտուտների կազմակերպման, ընդդեմ ժողովրդավարության անվան տակ մեն իշխանություն հաստատելու փորձին։ Սա հանրահավաք է հանուն մեր պետականության, հանուն Արցախի, հանուն հայ ժողովրդի։ Սա է դաշնակցության օրակարգը։